Քաղաքական դաշտը, ընդդիմություն, իշխանություն, ժողովուրդ, շունչները պահած արդեն տևական ժամանակ է սպասում էր երեկվա հանրահավաքին։ Հոկտեմբերի 24-ի հանրահավաքում ինչ կարևոր ազդակներ ձեզ հնչեցին և ինչ է կարծում, այս հանրահավաքը ունեցավ այն սպասելիքները, որ նախանշված էր, մտածում էին։ Ինձ թվում է հիմնական ակնկալիք այս հանրահավաքի ժամանակ Գագիկ Ծառուկյանի ասելիքներ, կարաշնորթի, թե արդյոք նա վճռականություն կունենա արտաբերելու իշխանապողություն բառը և ավելին խոստանալ իշխանապողություն։ Ինձ թվում է, եթե այդ համատեքստում նայենք, ապա Գագիկ Ծառուկյանը հստակ խոսեց այդ մասին, բավականին, որ նոր որակի իշխանություններ են պետք մեզ, եթե այս պահանջները չեն կատարում, հետևաբար մենք գնանք համապատասխան քայլերի։ Թե հետագա քայլերը ինչ կլինի, ինչքանով այդ հայտարարությունները միս ու այրում կստանան, արդեն կերևա առաջիկա գործընթացներից։ Իսկ առաջիկա գործընթացները, ինչքան որ ես հասկացա, դա համապետական մոբիլիզացիան է, շտաբների ստեղծումը, թե կոնկրետ ինչ արտահայտություն կունենա, այսինքն ֆունկցիոնալության տեսակետից, ինչպես կաշխատեն այդ շտաբները, ինչ գործողություններ կիրականացնեն, որոնք ազդակ կլինեն քաղաքացիների համար միավորվելու, հիմա չեմ կարող ասել։ Իհարկե, մեկ քայլ առաջ էր, կարծում եմ 24-ի հանրահավաքը 10-ի հանրահավաքից, քանի որ եղավ Գագիկ Ծառուկյանի ելույթը և հստակ արդեն մեսիջներ էր իր մեջ պարունակում, սակայն Լևոն Տեր-Պետրոսյանը ասեց, որ վերջնական քայլերը մենք չենք բացի, այսպես ստրատեգիան կա, բայց տակտիկայի մասին չենք ուզում խոսել, սակայն շատերը ասում են հենց ժողովրդի մեջից, որ մենք պետք է ինչ-որ օրակարգ, հստակ ծրագիր և այլն, ու ամենազարմանալին այն էր, որ Լևոն Տեր-Պետրոսյանը դիմելով մարդկանց հարցրեց, դուք ուզում եք իմանալ մեր պլանների մասին, լրիվ բացենք խաղակարտերը, թե ոչ, մարդիկ ասեցին ոչ։ Այսինքն իրենք երևի թե վստահում են երիակին և լիդերներին, թե ինչ կլինի։ Ես հրապարակում նման ժողովրդավարության կիրառումը, Չագեստավոր ժողովրդավարության կիրառումը չեմ համարում իրական գործընթաց, դա ավելի շատ այսպես քայլեր, ինչ-որ աջակցություն ստանալու, բայց այդ ինչքան հասկանում եք, այդ աջակցությունը չի կարող, ասենք, իրական լինել կամ, այսինքն, ռացիոնալ որոշման արդյունք լիներ, հրապարակում չեն քվյարկում։ Չեմ կարծում, թե ժողովրդից ինչ-որ ազդակներ էին սպասում կամ ժողովրդի իրենց դրական արձագանքին ու աջակցությանը էին սպասում հարթակում կանգնածները, որովհետև իր մասնակցությամբ արդեն հա մարդիկ փաստել էին, որ մենք կանենք այն, ինչ որ դուք ասեք, ուղղակի առաջնորդների ելույթները դիտարկենք։ Նորություններ եղան Լևոն Տեր-Պետրոսյանի ելույթում, պայմանականորեն 3 մասի կարելի է բաժանել, նաև 4, առաջինը անդրադարձավ ընդդիմությանը, այսինքն ընդդիմությունը իշխանության բարեկամն է, այսպես խոս գնաց ընդդիմադիրների մասին, որոնք սարսափած են այս հուշկու շարժումից և իրենց վատ կզգան, եթե իշխանապողությունը անեն իրենք, այլ ոչ այդ ընդդիմություն համարողները իրանք։ Ինչ չի կարողանում մոռանալ դաշնակցության այդ հին վերքերը։ Ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանին մասամբ ինչ-որ ազդակներ դաշնակցության հասցեին կային, բայց հիմնական ուղղվածությունը այլ ընդդիմադիրներին էր, այն գործիչները, ովքեր ներկայացված են քաղաքականության մեջ, ձգտում են իշխանության, ժողովրդին ասում են հույսերը դրեք մեզ վրա, եթե այդպես արտահայտվենք, և քննադատում են չառաջարկելով այլ օրակարգ, դա արդեն իմ կարծիքով նոնսենս է։ Ինձ զարմացրեց նաև ոստիկանության պահվածքը, այսինքն երկու միտինգներում էլ զարմացրեց, որովհետև նախ քիչ են կամ քաղաքացիական ակտիվության, երկրորդը հարթ է ընթանում, հա, չես նկատում, որ շատ կային մարդիկ, ինչու, հետաքրքիր թե ինչու, կա պայմանավորվածություն, կա վախ, կա, չգիտեմ, ժողովրդավարության դրսևորում, դե Սերս Սարգսյանը ընդհանրապես մեծ վարպետ է իմիտացիա անելու, նամանավան ժողովրդավարության իմիտացիա, բայց խնդիրը այդ չէ, ենթադրենք ասենք ոստիկանները շատ են, ինչն է դա փոխում։ Ոստիկանների շատ լինելը նաև հակատրամադրություն է ստեղծում և ինչքան շատ են ոստիկաններ, այնքան ավելի մեծ է բախման վտանգը, քան քչի պատճառը։ Եվ այդտեղ է թաքնված ամբողջ խնդիրը։ Կրկին 2008 թվականի հետ համեմատական անցկացնենք, 2008 թվականին ոստիկանները շատ էին և ագրեսիվ, նրանք անընդհատ ճնշումներ էին բանեցնում
հանրավակի մասնակիցների, կազմակերպիչների վրա, եւ դա ինչ ծնեց, դա ծնեց բուրըն հակազդեցություն, մոբիլիզացիա։ Ընդհանրապես դատելով 3 լիդերների ելույթներից, ինձ մոտ տպավորություն էր, որ ամեն ինչ նախապես ծրագրավորված է, դերերը բաշխված են, ընդհանուր ասելիքը, որը պետք է հետեւ հասնի թե քաղաքական ուժերին, թե հանրությանը, այսպես բաժանված է արդեն, որը ով որ մասը կներկայացնի։ Օրինակ ինձ օպոնենտներին եւ այսպես ասած լուսանցքայիններին, ինչպես նշեց Լևոն Տեր-Պետրոսյանը, ջղաձիկներին մեսիջ հասցնելու դերը վերապահված էր Լևոն Տեր-Պետրոսյանին։ Իդեպ այստեղ մի քանի ուշագրավ հանգամանք կա։ Լևոն Տեր-Պետրոսյանը լինելով բազմափորձ քաղաքական գործիչ, լինելով նախկինում երկրի ղեկավար եւ այլ եւ այլ, կարծես թե սիրով իր դերը, իր առաջնությունը զիջեց Գագիկ Ծառուկյանին, որտեղ ժողովուրդն էր ուզում։ Հայտարարեց ու զիջեց։ Նախընտրելի, որ Գագիկ Ծառուկյանը մոտ է տպավորությունը առաջինը, եւ նա իր վրա վերցեց այդ լուսանցքայիններին դատապետելու պարտականությունը։ Ռաֆի Հովանեսյանին կարծես թե վերապահված են ինչ-որ ժամկետներ նշելու առաքելությունը, չէ՞, մինչև ապրիլի 24-ը, մինչև այս 24-ը եւ այլն, ընդամենը 24-ներով, այո։ Հա։ Եվ ընդհանուր կարծես թե ուղեգիծը, անելիքները հստակեցնելը վերապահված էր Գագիկ Ծառուկյանին։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, ուզենանք թե չուզենանք, ընդունենք թե չընդունենք, լոկոմոտիվի դեր է կատարում այդ երյակի շրջանում, թե մարդկային, թե ֆինանսական ռեսուրսների տեսակետից, ինչպես նաև ազգային ժողով ներկայացված լինելու տեսակետից։ Հետևաբար շատ բան կախված է Գագիկ Ծառուկյանի որոշումից եւ նրան առաջնային դեր հատկացնելով, կարծես թե շատացնում է պատասխանատվությունը նրա վրա, ակնկալիքները նրանից շատանում են, եթե առաջին խաղացողը ինքն է, եւ հետ քայլի հավանականությունը ավելի քիչ է դառնում։ Ես կարծում եմ հիմա չկա այդ հետ քայլի հավանականությունը, բայց ամեն դեպքում սրանից հետո այլևս հետ քայլ կատարելը բավականին դժվար է լինել, ոչինչ չբացառենք, բայց ամեն դեպքում Գագիկ Ծառուկյանը հստակեցրեց իր դիրքորոշումը։ Մենք հիշում ենք, չէ՞, նախկինում եղել էին դեպքեր, հենց իր կողմից արտահայտված մտքեր, Գագիկ Ծառուկյանը երբեք չի դառնա ընդդիմություն, այսօր փաստացի Գագիկ Ծառուկյանը ընդդիմություն է, ընդդիմադիր ուժի առաջին ջութակ, կարելի ասել։ Նա դրա մասին բացահայտ արդեն հայտարարեց, առաջի անգամ նրա բերնից ժողովուրդը լսեց իշխանապողություն բառը, ինչը ամենակարևորն էր այստեղ կոնկրետ երեկվա հանրահավաքից, եւ մյուս ոչ պակաս կարևոր, նույնիսկ ես կասեի շատ ավելի կարևոր, այսպես փաստագրում անենք, շտաբներ ստեղծելու քայլը։ Սա արդեն կոնկրետ գործողություն է։ Շատ երկար հարցախույզ էր, բայց մի երկու դրվագնենք։ Մարդիկ հանրահավաքի ինչ տրամադրությամբ եկան, հա, ու ինչ տրամադրությամբ գնացին։ Սկզբից, հա, հարցումներ արված սկզբում եւ վերջում։ Սպասելիք ունեմ, որ վերջապես ժողովուրդը արժանապատվություն գիտակցելով կարթնանա։ Սայլը այսպես պետքա չշարժվի, սխալ ուղղությամբ է գնում։ Կապ չունի մնացած բոլոր տարաձայնությունները, այսօր մի հարց գոյություն ունի, որի համար երյակը պետք է միասնական լինի։ Միանշանակ իշխանապողություն է պետք, այս երկիրը փրկություն է պետք, փրկելա պետք։ Մենք շատ ենք միտինգներին մասնակցել ու մեզ բոլորն էլ խաբել են։ Ճիշտ ասած, ես լավ բանով եմ եկել, էլի մի ճիշտ է, մտավախություն ունեմ, բայց ինչ որ հավատել ունեմ։ Ես կարծում եմ, որ պետք է ինչ որ բեկումնային հանրահավաք լինի սա։ Բոլոր քարտերը բացել պետք չի, իսկույն այս իշխանությունները հակակշիռներ կհնարեն։ Այս թիմով, այս երյակով եւ դաժե, եթե կմիանան որոշ ուժերել, անպայման հաղթանակ կլինելու, անպայման այս իշխանությունները պետք է հեռանան, որովհետեւ հետ դարձի ճանապարհ չունի ժողովուրդը։ Սպասում ենք ռեալ պատասխան եւ ռեալ գործի, որ գնանք դեպի նստավայրը եւ ստիպենք հրաժարականին։ Եթե նստացույց լինի, մասնակցելու եք այդ նստացույցին։ Անպայման։ Մենակ նստացույց եւ հրաժարական կառավարությանը, ամոթա մեռնեն լավա, ես ժողովրդին նայելով։ Մեռնեն լավա։
Ասեմ, ես հարցումներ էի արել, ինչպես 24-ի հանրահավաքից առաջ, մարդկանց տրամադրությունները ճշտելու համար, այդպես է 10-ի հանրահավաքից առաջ, ու այսպիսի մի բան նկատեցի, որ եթե 10-ին մարդիկ եկել էին ինչ-որ ավելի թերահավատությամբ, հույզերը դնելով իրենք իրենց վրա, սակայն 24-ին զարմացա, չնայած նրա, որ շատ էր խոսվում, որ միասնական օրակարգով հանդես չեն եկել, ինչքան, ասենք, արձագանքներ վատ եղան այդ հանրահավաքին, սակայն մարդիկ ավելի վստահությամբ էին եկել. Այսինքն երեկին ավելի շատ են սկսել վստահել, դա էր զարմանալի։ Ինձ թվում է, այլ ճանապարհ էլ չկա նույնիսկ, եթե չեն վստահում, այդ դեպքում ինչ անեն։ Հանրահավաքներին և երյակի գործողություններին իշխանության տարբեր ներկայացուցիչների և իշխող ուժի պահվածքը ինձ հետաքրքիր է։ Անհանգստությունը նկատվում է նրանց չխոսելուց, եթե իրենք իրար հետևից ասուլիսներ չեն տալիս, լրատվամիջոցներին հաղորդագրություններ չեն տարածում, օրինակ Շարմազանով այդպես է վարվում, չէ, ասենք նույն տեքստը ուղարկում է 8 լրատվամիջոցի, 8-ն էլ դնում են որպես իրենց նյութ։ Եթե այդպիսի բաներ չեն անում, ուրեմն իրոք չունեն ասելիք և անհանգստացած են, հակադարձելու որևէ այսպես ռեսուրս այլևս չկա, այսինքն ինչին հակադարձեն։ Մտածենք, թե ինչ կարող է լինել։ Ռաֆի Հովանիսյանը նշում է ապրիլի 24 իրենց, այսպես ասեմ, ես հասկացա պայքարի վերջնաժամկետ, բայց ես չեմ կարող ասել, թե դա ծրագրված, մտածված ավելի շատ այդպիսի մի սցենար էր, թե ինքը իր սրտի ցանկությունը ասեց։ Հիմա, հա, ինչ կլինի։ Իրենք նշում են, որ մենք գնալու ենք սահմանադրական ճանապարհով, բայց նաև նշում ենք ու հասկանում ենք, որ եթե իրենք դուրս են եկել փոփոխություններ, ինքը դեռ նշեցի, մի 3 ամիս, 4 ամիս, մի քանի ամսում պետք է անեն։ Սահմանադրական ճանապարհով եւ 3 ամսում ինչ է հնարավոր, ինչ կարող է տեղի ունենալ։ Ես իմ խոսքի մեջ նշեցի, որ пассив դիմադրության միջոցով ուղղակի պարալիզացնել իշխանության գործունեությունը եւ երբ ժողովուրդը քաղաքներում, յուղերում, մայրաքաղաքում իր վերաբերմունքով ցույց է տալու, որ այլևս չի ենթարկվում Սերժ Սարգսյանին, դա տարբեր արտահայտություն կարող է ունենալ, սկսած հարկեր չվճարելուց, չգիտեմ, պերմանենտ բողոքի գործողություններ, մի շարք գործողություններ է ենթադրում իր մեջ, եւ այդ դեպքում իշխանությունը հաստատ չի կարող ուշ կիրառել, որովհետև դրա լեգիտիմ իրավունքը չունի եւ հակակայլել չունի, հակակայլը պետք է լինի զիջումը, եւ դիցուք օրինակ պարլամենտի ծրում եւ խորհրդարանական նոր ընտրությունների նշանակում, եթե հրաժարական չի տալիս, իսկ դա նշանակում է Սերժ Սարգսյանի հրաժարական։ Ես չհասկացա, ինչի լեգիտիմ ուժ չունի, այսինքն հարկեր չվճարելու դեպքում արմավիրում նոր մեծ քրեակատարողական հիմնարկ են սարքում, հերթով տանելուցնեն։ Ինչքան հերթով, 100,000, 200,000, արդյոք մեր ժողովուրդը ընդունակի 100,000 հոգի նույն քայլին գնալ։ Դա հենց դրանումն է, ինչքանով դուք կար, ես օրինակ բերեցի, ասենք հարկեր չվճարել, այդպիսի пассив դիմադրության շատ ու շատ գործիքներ կան, հրապարակի եւ էլի կրկնեմ, пассив դիմադրության միջոցով Սերժ Սարգսյանին ստիպելու են առնվազն կիսել իշխանությունը այս ձեր նշած ժամկետի շրջանակներում, նույնիսկ կարող է խոս գնալ անցնցում իշխանություն հանձնելու մասին փոխադարձ պայմանավորվածությունների, փոխադարձ բանակցությունների հիման վրա։ Ես անկեղծ ասած դժվարում եմ որևէ կոնկրետ գնահատական տալ, քանի որ տեսնում եմ, որ process-ը ընթացքի մեջ է, անդադ իհայտ են գալիս նոր հանգամանքներ, որակ փոխվել է ինչ խոս քաղաքական գործընթացների որակ է փոխվել, որը ամեն վարկյան կարող է նոր դրսևորում, նոր իրավիճակ ստեղծել, նոր դրսևորում ունենալ եւ ստեղծել նոր արդյունքն է։ Ամենավատագույն տարբերակը կլինի այն, որ երյակը տապալվի եւ այդ դեպքում Սերժ Սարգսյանը ոչինչ հասնելու է, ամբողջ քաղաքական դաշտը, ամբողջ ֆինանսական դաշտը մենաշնորելու է եւ դառնալու է Հայաստանի ծմահ մենատերը։ Այդ դեպքում հաջորդ հանրահավաքին ավելի կբացվի իրենց մարտավարությունը, հասկանանք ինչն է, շարունակում ենք։